Mais qu'est-ce qui se passe? Hasta vince Catalina, mi zbanek taxinum. Mi poklik na vere bolulis komits. Barova eles. Pas vrai. Tu es malade. Si si. Inche sa subisca camboskie. Non, je voulais dire. Deus meia sel. Hianalie. Ce qu'elle est belle. Chat geretsikne. Maerik de Maerito. Yes chemurana. Je me souviens de Chemurana in sansokh pa. En admirant la carte de Katetsi, երբ մենք ելում էինք իմ մատանիով, քո ձեռքից բացակայել մեր այն մատանին, որը երբեք մատիցը չի իջանում. Այդ երեկո ես նկատեցի, որ անդեցել է նաև քորս ձեռքի մատանին. Մախինում էինք, որ քեզ դուր չի գա։ Բարերը խեղդվում էին բոգորդումս։ Անհետ-հետ ամոթխածության լռությունը պշրելու և սրտի զեղումներին ազատ ընթացք տալու համար որոշեցի վալս պարել և պտտվել, մինչև գլխապտույտ սկսվի։ Ես լավ եմ հիշում իմ 20 տարիների եզակի այդ պարահանդեսը, որը նույնիսկ մոռացնել տվեց պատերազմը։ Անտարբեր լուսինը իր հրաշալի սկավառակով լույս էր արձակում քաղաքի վրա։ Ես չեմ մոռանա ոսկյա այս փոքրիկ կտորը իմ անվան սկզբնատարերով, որն այսօր մատից կշռում էր սիրո մի քանի տոն, Մայրիկ, Աննա, Գայանե, իմ հոգնակի մայրեր, և դու հայրի, դժվար տայների իմ ձեր զինվոր, ես չեմ մորանա միասին լինելու այս երջանկությունը, որը Պաղադի փողոցում հալերժություն էր խոստանում։